Ծաղկակաղամբով եւ կարտոֆիլով ուտեստ են պատրաստում տարբեր համեմունքներով։ Այս ճաշը Արցախից երկած մարդկանց համար ենք պատրաստում։ Այդ պատճառով այնպիսի մեծ քանակությամբ են պատրաստում, որ բոլորին էլ բաժին հասնի։ Կծուչ են ուտեստները, որպեսզի բոլորը կարողանան ուտել թե փոքրերը, թե մեծահասակները։ Ես Պարվեզ Ալիխանն եմ։ Հայաստանում ես հնդկական ռեստորան եմ բացել։ Դեռևս կորոնավիրուսի սկսվելուց ի վեր 4-րդ ենք բաժանում կարիքավորներին, քանի որ այն ժամանակ մեր միջոցները չէին ներում ավելի շատ օգնություն տալ։ Բայց երբ պատերազմը սկսեց, ուտեսը թե ամբողջ Հայաստանը ինչպես է միավորվել, ես էլ ուզեցի մի բանով օգնել։ Իմ կնոջ շնորհիվ է, որ կարողանում ենք մարդկանց օգնել, նա ամբողջ ծնունդը պատրաստում։ Հայաստան եմ եկել 2010 թվականին, բայց ժամանակից ի վեր Հայաստանն ինձ միշտ սեր է տվել, ու հայերը միշտ այնպես են ինձ վերաբերվել, կարծես մենք էլ հայ լինենք։ Մենք այնքան ընդհանուր բառեր ունենք, օրինակ 1000, ջեմ, ու Հայաստանն ինձ համար երկրորդ մայրն է դարձել։ Հայաստանը մեզ շատ բան է տվել, մեր բիզնեսը Հայաստանում է, երեխաներս Հայաստանում են սովորում, դրա համար էլ ուզում ենք որևէ կերպ շնորհակալություն հայտնել այդ ամեն ինչի համար։ Առաջ անգամ Հայաստանում գնացքի մեջ եմ հայ հանդիպել, Ռոբիկ Աբրահամյան, շատ ճիշտ հարգանքով ու շնորհքով անձնավորություն էր, նա հրավիրեց մեզ Հայաստան, ուրիշ շնորհ է, որ Հայաստանում ենք։ Հայաստանն այնքան ապահով է, այնքան հյուրընկալ են հայերը, այստեղ շատ լավ է, մենք Հայաստանի հետ ենք։ Եթե պետք լինի, ես սահմանել կգնեմ ու կանգնեմ հայ զինվորի կողքին, ինչպես պետք լինի կանեմ։ Վերաբերվել այս ազգին, հնդիկ ազգին, եղել եմ նույնիսկ Հնդկաստանում, շատ լավ տպավորություններ, շատ լավ վերաբերվում, ու այս ամեն ինչը, որ եղավ, տեսանք հեռուստացույցով, ֆեյսբուքյան էջից, որ իրենք օգնում են, ամեն ինչ անում են, որ զինվորներին, թեկուզ այդ փախստական ընտանիքներին ինչ-որ մի բանով օգնեն, ինչու՞ չէ, մենք էլ պարտավոր ենք իրենց օգնել, ամեն ինչ պետք է փոխադարձ լինի։ Նախաձեռնության մասին իմացել ենք ֆեյսբուքյան պոստից, ու քանի որ շատ լավ միտքեր, որոշեցինք միանալ ու օգնել, քանի որ իրանք օգնում են հայերին, մենք էլ որոշեցինք օգնել իրենց, հետպես շատ լավ մարդիկ են, ի դեպ ասեմ, աղջիկները հրաշալի հայերեն են խոսում, ինչը շատ զարմանալի էր, շատ հաճելի այնց հետ աշխատել, ես էլի կգամ հաստատ օգնել այնց։ Հիմա մենք այս պահին 3 եւ այդ առաջին օրը մենք 500 հոգուն ամեն օր տրամադրում ենք։ Այդքան ենք փորձում, 1-1-500-ից ավել էլ է լինում, բայց մենք ուզում ենք ցուցակի մեջ 500 հոգուն ենք էլի մտցնում։ Սովորական ամեն օր դե տարբեր բաներ ա մամասարքում, սովորական բրինձա լինում, մի հատ շաշ եւ մի հատ սալադ էլի կողքից, որ մի հոգու համար, մենք ոնց նայում ենք տուփերի մեջ դնում ենք, մի հատ տուփ մի հոգու համար է էլի։ Ու տենց ամեն օր մաման փոխում ա էլի մենյուն ու տարբեր բան։ Առաջին օրը մենք ենք մենակով արել, բայց որ մենք post արեցինք Facebook-ով, արդեն շատ կամավորները եկել են, համել մենք մի 8-9 հոգի ունեն, ով որ այդ ծնունդը տանում են էլի տներով, պետք է տանեն, իրանք տանում են, արդեն մեզ օգնում են էլի այդ ամեն ինչով։ Դե սկզբում տենց որ կորոնայի պատճառով հա իհարկե գործ չկար բաբշը, բայց գիտեք ոնց այ մաման ու պապան միշտ ուզում են օգնել։ Այդ ես չեմ մտածել, քուրս չի մտածել, այդ իմ մաման է մտածել, իրանք որ տեսել են այդ ամեն ինչը, մաման ուզում է մի ձևով օգնել, ու ինքը շատ լավ, շատ համով սնունդասարքը, դրա համար ինքը ուզեց, որ մի ձևով օգնենք, ու տենց մենք պրոստը մի տեղ տարել ենք 40 հոգու համար, հետո որ Facebook-ով մենք post տարեցինք, այդքան հոգի են մեզ զանգահարել, որ ասենք այդքան ցանաբերնված ենք հիմա այս պահին, որ այդքան չենք մտածել, որ կլինի, բայց ինչքան գալիս են, մենք օգնում ենք, էլի ինչքան կարող ենք։ Հա, մեր ռեստորանը աշխատում է հիմա էլ, ու տենց էլի հաստանում ենք այդ պատվերը։